202 միլիոն մրցանակ, 2020 մրցանակային տեղ։ Մանրամասները vibet.am կայքում։ Thank you very much and thank you for coming. Շատ շնորհակալություն գալու համար։ When I was telling my father that I'm coming to Yerevan, Երբ որ հայրիկիս ասացի, որ գալիս եմ Հայաստան, he said he was here exactly 40 years ago. նա ասաց, որ ճիշտ 40 տարի առաջ ինքը եղել է Հայաստանում։ At that time it was another era, both politically and in the aviation business. Այդ ժամանակ ուրիշ ժամանակաշրջան էր, եւ քաղաքականության առումով եւ բիզնեսի առումով։ He almost missed his flight back to Hungary because it was such a big snow here in Yerevan. Եվ ինքը համարյա թե ուշադրում էր իր չվերթից, որովհետև Հայաստանում առատ ձյուն էր գալիս այդ ժամանակ։ But he made it, so he saw me when I was a couple of months old. Բայց կարողացավ ի վերջո հասնել իր չվերթին եւ ու տեսնել իր տղային, որը այդ ժամանակ մի քանի ամսական էր։ But I'm sure that the airport is much more developed and we as an airline are much more developed than 40 years ago. Բայց կարծում եմ հիմա օդանավականը շատ ավելի զարգացած է եւ իրենք նույնպես որպես ավիաընկերություն շատ ավելի զարգացած են, քան 40 տարի առաջ։ And before I will tell you the exact announcement of today. Եվ միջև բուն հայտարարությանը, այսօրվա հայտարարությանը անցնելը, let me just give a brief introduction of our company. Ուզում եմ կարճ ներկայացնել իրենց ընկերությունը։ You might have heard the ultra low-cost business model. Դուք երևի թե լսել եք ուլտրա բյուջետային բիզնես մոդելի մասին։ It means that it's also called low cost in English. Անգլերեն կոչվում է նաև low cost. And the low cost refers to the operational cost of the airline. Դա վերաբերվում է ավիաընկերության ցածր գներով ցածր ծախսերով շահագործմանը։ So the cost of operating the airline is very, very low. Այսինքն ծախսերը շատ ցածր են։ It's a very effective way of doing business. Դա բիզնեսի համար շատ արդյունավետ եղանակ է։ And that helps to keep our fares very low. Եվ դա օգնում է մեր արժեքները ցածր պահել։ You see some of the main points of our model on the screen. Էկրանի վրա կարող եք տեսնել մեր մոդելի հիմնական կետերը։ I won't tell you about everything, but just let me touch on some more important points. Ես չեմ պատրաստվում ամեն ինչի մասին ասել, բայց թույլ տվեք ամենակարևոր կետերին անդրադառնալ։ We have a young and uniform fleet. Oh, young and uniform aircraft. The same type of aircraft. Մենք ունենք young, it's called young. Young. Not old, but young. Մենք ունենք թարմ օդանավեր։ This is important because the cost of an airline, of operating an airline, Սա կարևոր է, որովհետև ավիաընկերության գործունեության համար is mainly because of its aircraft. հիմնական գործոնը դա օդանավերն են։ Հիմնական ծախսը կապված է օդանավերի հետ։ So we only fly Airbus aircraft. Մենք միայն Airbus օդանավերով ենք թռիչքներ իրականացնում։ We fly A320 and A321. A380 եւ A320-21 These are the currently available most advanced technology, most modern aircraft in the industry. Սրանք ոլորտում ամենաժամանակակից օդանավերն են, որ կան։ We operate a point-to-point network, so we don't offer connecting flights. Մենք չվերթներ իրականացնում ենք կետից կետ, այսինքն մենք համակցող չվերթներ չենք առաջարկում։ We only sell our tickets online, so you won't be able to go to a travel agency and buy tickets, but you can. Մենք տոմսերը վաճառում ենք միայն on-line եւ դուք չեք կարողանալ գնալ տուրիստական գործակալություն եւ այնտեղից տոմս գնել։ You can book it online or you can use our application on our mobile phones. Դուք կարող եք առցանց ամրագրումներ անել կամ օգտվել մեր բջջային հավելվածներից։ You only have to pay for the things, the services you want to have. Դուք պետք է վճարեք միայն այն ծառայությունների համար, որոնք ուզում եք ունենալ։ So unlike other airlines, you don't have to purchase luggage if you don't need the luggage.
Այսինքն ի տարբերություն մյուս ավիաընկերությունների, եթե դուք ուղեբեռի կարիք չունեք, դուք չպետք է ուղեբեռի համար վճարեք։ You don't need to pay for the food if you don't need food. Չպետք է վճարեք սննդի համար, եթե սննդի կարիք չունեք։ If you only need a 10 kilo bag, you only pay for a 10 kilo bag. Այսինքն եթե ունեք միայն 10 կիլոգրամանոց պայուսակ, պետք է վճարեք միայն այդ 10 կիլոգրամի համար։ If you're flying, as we were talking previously, just for a weekend to Austria or Germany, wherever, then you just need a backpack, you just take a backpack and you don't pay for anything else. Այսինքն եթե դուք շաբաթ կիրակի օրերին ուղղակի ուզում եք ճամփորդել Ավստրիա, ընդհանրենք, եւ ունեք միայն մի պայուսակ, պետք է վճարեք միայն այդ պայուսակի համար։ And let me say two more things. Եվ եւս երկու բան ուզում եմ նշել։ One is that we have a high seat density, which means that there are a lot of seats, comfortable, but a lot of seats in the aircraft. Երբ որ ունենք շատ նստատեղեր օդանավում, նստատեղերի խտությունը շատ է։ And the other one is that we use our aircraft Եվ մյուսը որ մենք մեր օդանավերը օգտագործում ենք 12 and a half hours per day on average. օրվա մեջ 12.5 ժամ միջինը։ During the summer, this is over 13 hours. Այսինքն ամառվա ժամանակահատվածում սա ստացվում է 13 ժամից ավելի։ And as you can see, in the end, if we do this right, Եվ ինչպես կարող եք տեսնել, վերջում, եթե մենք սա ճիշտ անենք, we can have the lowest cost of the կարող ենք business, ունենալ ամենացածր ծախսերը, and that will allow us to keep our fares also low. եւ դա մեր գները նույնպես թույլ կտա պահել ցածր։ So let's see some numbers. Տեսնենք մի քանի թվերով։ In the past 15, almost 16 years, we've flown 225 million passengers. Վերջին 15-16 տարիների ընթացքում մենք 235 միլիոն ուղևորներ ենք տեղափոխել։ Currently, we have 120 aircraft, Ներկայումս ունենք 120 օդանավ, including Yerevan. We have 153 airports. Այդ Հայաստանը ներառած մենք ունենք 153 օդանավակայան, որ սպասարկում են։ I can send the presentation in PDF if you wish, so you Եթե don't have to ցանկանում take եք pictures. PDF-ով կարող եք ուղարկել ձեզ պրեզենտացիան, որպեսզի նկարներ չանեք հիմա։ We have 25 bases around Europe, Եվրոպայում ունենք 25 բազաներ, and I think what is important is that we are a company listed on the London Stock Exchange. եւ ինչը որ կարեւոր է, մենք Լոնդոնի բորսայում ցուցակագրված ընկերություն ենք հանդիսանում, With a price, a value over 5 billion pounds. 5 միլիարդ ֆունտից ավել արժեքով։ I've talked about our efficient aircraft. Ես արդեն խոսեցի մեր արդյունավետ օդանավերի մասին։ Let me talk a bit about the environmental side of our aircraft. Եվ հիմա ուզում եմ խոսել շրջակա միջավայրի հետ կապված իրենց օդանավերի առավելությունների մասին։ We are the greenest airline in Europe. Մենք Եվրոպայի ամենականաչ ավիաընկերությունն ենք։ And as you can see on the top chart, Ինչպես կարող եք տեսնել, our CO2 emissions in November was only 57.2 grams per passenger kilometer. 57.2. Իրենց ածխաջրային արտանետումները 57.2 Grams per passenger per մեկ kilometer. ուղևորի համար 1 կիլոմետրի հաշվարկով 57.2 գրամ է։ As you can see, none of our competitors are better than us, Եվ ինչպես տեսնում եք, մեր մրցակիցներից ոչ մեկ մեզնից լավը չի այս առումով։ and some of them even pollute the air almost twice as much as we do. Եվ նրանցից մի քանիսը մեզ համեմատ կրկնակի ավտոտում են օդը։ The lower chart shows how Ներքևի աղյուսակը ցույց է տալիս, թե ինչպես ենք մենք we have decreased our emissions over the years, մեր արտանետումները տարիների ընթացքում ինչպես ենք նվազեցրել։ and we have made a commitment to further reduce our pollution Եվ մենք հանձն ենք առել հետագայում նույնպես աղտոտման չափերը նվազեցնել, by another 30% եւս in the coming 30%-ով 10 years. մոտակա 10 տարիների ընթացքում։ To be able to do that, we have purchased the newest technology. Դա անելու համար մենք ձեռք ենք բերել ամենանորագույն տեխնոլոգիաները,
And that is the Airbus A321neo aircraft. Եվ դա Airbus A320 neo օդանավն է։ This is really a game changer in the industry. Սա իսկապես ոլորտում խաղի կանոնները փոփոխություն մտցնող է, because it consumes 20% less fuel. քանի որ 20%-ով պակաս վառելիք է ինքը ծախսում։ Its noise and NOx or nitrogen oxide emissions are 50% less. Աղմուկը եւ նիտրոգենի արտանետումը 20%, 50%-ով քիչ է։ So we are really committed to reducing our environmental footprint in the coming years. Եվ մենք իսկապես հանձնենք առել մոտակա տարիների ընթացքում նվազեցնել շրջակա միջավայրի վրա բացասական ազդեցությունը։ If we want to remain successful, we need to do three things at the same time. Եթե ուզում ենք պահպանել մեր հաջողությունը, մենք պետք է միաժամանակ 3 բան անենք։ We need to have world-class talent in our company, both in the offices and on the aircraft. Մենք պետք է ունենանք համաշխարհային որակի տաղանդ թե մեր գրասենյակներում, թե օդանավերում։ We need to have a clockwork operations, a very precise operations. Եվ պետք է ունենանք շատ ճշգրիտ շահագործում։ And if we do everything well, Եվ եթե ամեն ինչ ճիշտ անենք, then you will love Wizz Air. այդ դեպքում դուք կսիրեք Wizz Air-ը։ Let's take a look into the future of the company. Նայենք ընկերության ապագան ինչպեսին է տեսնում։ We call it Wizz 300. Մենք կոչում ենք Wizz 300։ We call it Wizz 300 because we will have 300 aircraft in just a couple of years. Կոչում ենք Wizz 300, որովհետև ընդամենը մի քանի տարի հետո մենք ունենալու ենք 300 օդանավ։ We have the biggest Airbus aircraft order ever on book. Եվ մենք ամրագրել ենք, նախատեսում ենք, որ ամենաշատ օդանավերի գնումներն ենք իրականացնելու Airbus-ի պատմության մեջ։ So this is a firm order. We are waiting for 258 new aircraft to arrive to our fleet. 58. Մենք ակնկալում ենք 260 օդանավ, որ կավելանան մեր շարժակազմում։ And by the time we'll have 300 aircraft, we will carry 100 million passengers per year. Եվ եթե ունենանք 300 օդանավ, արդեն 100 million? Yes. 100 միլիոն ուղևոր կկարողանանք տեղափոխել։ We'll have 10,000 employees. Կունենանք 10,000 աշխատակիցներ։ We'll have 2,000 new employees per year. Եվ տարեկան 2000 նոր աշխատակից։ This will give a hard time to our HR department. Սա իհարկե դժվար ժամանակներ կլինեն մեր մարդկային ռեսուրսների բաժնի համար, Because they will have to hire 5 people every day. որովհետև օրական իրենք ստիպված կլինեն 5 աշխատակից վերցնել աշխատանքի։ And we're looking at 1 billion euros in profit per year. Եվ տարեկան շահույթում ակնկալում ենք 1 միլիարդ։ And now I think the most interesting thing of today, Եվ կարծում եմ այսօրվա ամենակարևոր հարցը, I've seen the local media, I've seen that there have been some rumors about the new routes. Ես տեսել եմ, որ տեղական զանգվածային լրատվության մեջ մեր ուղղությունների վերաբերյալ ինչ-որ տեղեկություններ կան, But let me tell you where we will be flying from next year. բայց ուզում եմ ինքը կոնկրետ ասել, թե հաջորդ տարի որ ուղղություններով ենք չվերթներ իրականացնելու։ So we'll be flying to Vienna and Vilnius as of next April. Հաջորդ ապրիլից մենք չվերթներ ենք իրականացնելու Վիեննա եւ Վիլնյուս։ And we will have twice per week flights to both cities. Երկու քաղաքներ էլ շաբաթական 2 անգամ են չվերթներ իրականացվելու։ Prices will be really low, as you can see. Prices will start from 24.99 euros. Գները լինելու են իսկապես շատ ցածր, ինչպես կարող եք տեսնել, սկսվելու են 24.99 եվրոից։ And you can already book. Եվ արդեն կարող եք ամրագրումներ անել առցանց։ So if you're fed up with me, you can just go online and book your ticket for a very nice price.
Թե արդեն հոգնել եք ինձնից, կարող եք ուղղակի գնալ համացանց, մտնել համացանց եւ շատ էժան գնով կատարել ձեր ամրագրումները։ I see some of them are already on their iPhones. Ես տեսնում եմ, որ šatերը արդեն իրենց iPhone-ներում են։ Okay. These two new routes will add approximately 63,000 seat capacity to Yerevan Airport. Այս երկու ուղղությունները 63000 մոտավորապես նստատեղ կավելացնեն օդանավակայանի թողունակությունում։ And we are very delighted to finally be here. Եվ մենք շատ ուրախ ենք, որ ի վերջո այստեղ ենք։ And I hope that this is the beginning of a beautiful cooperation. Եւ հուսով եմ, որ սա լավ համագործակցության, գեղեցիկ համագործակցության սկիզբն է։ And that this is only really the beginning of our future Եվ սա cooperation. իսկապես մեր ապագա հետագա համագործակցության սկիզբն է։